Ruh çön. Hamsi kısan yok na, öktüm beri. Yere kanç kısan, o kısan ve kısan erko asti çan noriç. Koryon İbrahim, ima kathekrem teryan vur, en maten adarani. Maştuz İbrahim, kısanımı khusapenk. Yanatsink. Տերյան փողոց այս ծորինջ գեղեցիկը այդ տեղտային կկանգնի չեն տալի էլի տեղ Տիկվենք Իսահակյան Leo պտի գնամ Leo փողոց Իսահակյան Ստեղ չկան աշնանային ծառեր ինչ-որ Maştuz Poğut'a İsa Hakan'ı istek etsi. Bu Moskovyan Poğut. İsa Hecatları Türk'ten. Kaskadı. Ստեղ տեղ տվեցին Փաստորեն Սարյան Ամիրյան անկյուն Էլ ձևեր շտապեցի սուսպուս կանգնեցի Ոտկով կգնանք ոչինչ Ստեղ լաշ լապ Մտա աղջիկները շատ լավ աղջիկները են ջուր տվեցին Մեքենայի համար Բայց ինչով էին զբաղված լավ չհասկացա Ինչ-որ դեմքերի հարդարում էր Կանանց Կարողա ու տղամարդ կանց, բայց տղամարդ չկար Ես պահին Ստեղ ակրա Աստված գիտի ինչա Ինդեղ հայլի է Pet hotet roaming. Ha, sirana çağa başlayın işte. Ha, ne? O parçanın da kalmış. Ayo. Կարելի է YouTube-ի համար Ինչպես YouTube-ի համար Կոչվում է Երևան Everyday Լավ հասկացա ես Աղալիչն եք դուք նկարել Այո Դա սուրճը խմեք Շնորհակալություն Շտապում եմ Էս հյուրանոց է հա տղեր Մերը Հա Մերը կենթանների հյուրանոց է Ախ կենթանիների Այո Ինչ հետաքրքիր է Մտեք նկարեք Վարսավիրանոցա եւ խանութսրա կենթանների համար։ Ճիշտնասած շտապում եմ, բայց ինձ հետաքրքիր առաջարկից չեմ հրաժարվի։ Համեն կենթաններ ունենք, իրանց էլ կնկարեք։ Յա։ Ստեղ կերա, հա, տարբեր։ Ստեղ կերա, տարբեր։ Կատուների, շների համար։ Այո, այո, հաստատիտացած կա կատու եւ շունիկների խանութսրա։ Յա, ի՞նչ հետաքրքիր բան է։ Մեր կողմը Վարսավիրանոցն է մեր, բայց ամենա Էլի կենթանիների Այո, այո Մի հատ Վարշավիրանոցն է նայենք, ոչ մի անգամ չեմ տեսել ճիշտոսս Իհարկե Այս րոպեին կլիենտ ունեք Այս րոպեին չեմ, ակտիվություն է գնում մեր մոտ, ճիշտ ասած Այո, ես ինչ բարձր էր Հա, հա Սա ուրեմն այստեղ Վարշավիրանոցն է, եկեք ես անցնեմ Հա, այստեղ նստացնում են, հա Այստեղ էլ լողացնում են Ահա Սա մեծ ֆենով, բանով, սենց, ակուրատնի
Լավ է, աշխատում ենք, հա, հիմա ուղղակի մաքրություն է լինում, մի քիչ էս թափթփված վիճակ, հա։ Իս շնիկները կատուները ունեն սիրած վարպետ ամեն մեկը իր, թե։ Այո, մեր մոտ Կարին են, հա։ Կարին են, հա, վարպետը, սենց երիտասարդ, հա։ Չէ, ինքը Անժելիկան է։ Անժելիկան է։ Անժելիկան ստեղի ամեն ինչն է աշխատող։ Ամեն ինչի տեղյակ է։ Այո, այո։ Էս ինչ է, շամպանսկի էլ են խմում։ Շամպանսկի գարե ջուրի հատ է։ Չէ, լուրջ։ Հա։ Կենթանիների համար։ Այո, այո, դե լավ է։ Այսօր ոսկորը, հա, ոսկոր։ Այդեն խաղալի որպես, հա, ոսկոր։ Աղուտիկներ ունենք։ Հետաքրիր է, մերոնք գիտեն, ես խանութի, երկու հատ թորնիկ ունեմ, երկուսն էլ շներ ունեն։ Աստծո։ Հոգան, հոգան մեծ։ Իսկ հյուրանոցը ինչ է իրանից ներկայացնում։ Այստեղ մի քիչ ավելի երկար է, ճիշտ ասած, աստիճանները։ Հա, սանջատեմի։ Հա, սենց բնակիչներ ունեք, հա։ Սա մեր հյուրանոցն է, Հայաստանում միակն է, որ ամեն հյուրանոցի ամեն տնակի մեջ օնլայն դոստուպով կամերաներ կան։ Այսինքն տերերը կարան իրանց, այո, տերերը կարող են սիրածներին նայել։ Միշտ, միշտ, այո։ Հա, այս անհանգստացան, հա, ինչ տեսան։ Հա, կապում է, շմեր։ Մի հատ բան հարցնեմ։ Այո, իհարկե։ Ասենք բերեցի շնիկին մի օրով ձերմուտ թողեցի, կարամ մի օրով բերեմ թողեմ։ Այո, այո, այո։ Ինչքան պետք է վճարեմ մի օրվա համար։ Դե ճիշտ ասած, սենց գները տարբեր են, քանի կախված է ինքը արդեն հյուրանոցի համարի չափսից։ Հա, նո ասենք այս չափսի։ Նո ասենք այս չափսը 7000 դրամ է, բայց մի օրը, մեկ օրը, հա, բայց մեկ շաբաթից հետո մենք զեղչ ենք անում։ Կարող է այնպես մի շաբաթով էլ բերեն, հա։ Օրինակ այս շունիկները մեր մոտ մեկ ամսով են եկել։ Հա, ասենք տերերը մեկնում են, հա։ Մեկնում են հանգստանալու կամ գործով դուրս։ Հա, ի՞նչ լավ։ Տերերն են պահում են, ու իրանք միշտ հետևում են իրանք կենթանիներին կամերայի դոստիպով, այսինքն 24 ժամ իրաց հեռացվեց հավելվածը մտցնում ենք մենք, ներբերնում ենք ու ինքը միշտ հետևում է իր կենթանու։ Ես շնիկների ուտել խմելը ձեր վրա է, այդ 7000-ի մեջ է մտնում։ Իրանք կամ գնում են մեր խանութրայից, կամ իրաց հետ բերում են։ Հա։ Ու պլյուս իրանք ասում են ռացիոն իրանք կենթանու ինչպես է, մենք օրը 2 անգամ 3 անգամ կերացում ենք։ Այո։ Մի խոսքով ուտելը չի մտնում։ Ինչպես ուտելը չի մտնում այդ գնումը։ Չէ, ուտելը չի մտնում։ Որովհետեւ հնարավոր է, որ NPC այդ կենթանին ուտի, օրինակ, չիրա X ֆիրմայի, որ ես մենք համաձայնում չունենք այդ դրանից։ Հաշկացա, քանի որ անջ աշիկ են ուտում, բերում ես առնարան, մենք թողում ենք մեջը, համը տարածում կերակում ենք կենթանին։ Դուք անձամ փաստած շուն կատու ունեք, չէ՞։ Իհարկե, մեկը չէ, մի քանիսը։ Ես ինչ, ես հիմա ուրախանում եմ, թե վախենում եմ։ Մեր դոպերմանները։ Եղավ, շնորհակալություն ձեզ, հաճելի էր։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Մի հատ հասցեն ստույկ ասեք, էլի։ Հիմա։ Ես ինձ ցույց տվեցի, բայց չէ, ուղղակի ասեք, բանավոր։ 28 Սարյան 28.4 հայերժան։ Հասցեակի կարող եք ֆայլ ձեր թորնիկներին կտաք։ Շնորհակալություն շատ։ Ահա։ Ստեսնձ ես։ Ժողովուրդ ջան, նայեք, այնտեղ Ամիրան փողոցն է, այն։ Պաշտորեն Ամիրան մոտավորապես Սարյանի խաչմերուկ էլի։ Ձենց կարակ գտնեք։ Կենթանիների խնամքի կենտրոն։ Հետաքրիր է, միջալուս կարող է թորնիկս նույնիսկ ձեր մոտ ա բերում, ես տեղյակ չեմ։ Կհարցնեմ։ Ձեր անունը ինչպես է։ Իմ անունը Արսեն է։ Արսեն ջան, YouTube-ում խփում ես Երևան Everyday անգլերեն տառերով։ Ահա։ Լուսը այսօրվա վիդեոյի մեջ կտենաք ձեր կենթանիներին, ձեզ, ձեր աշխատակցուն։ Ձեզ լավ օր, երեխեք ջան։ Ստեսություն։ Լավ օր։ Ստեսություն։ Ադյո։ Հարմար է, չէ՞։ Բաց։ Ռիտը ինչ-որ մի տեղ տանում է կարծեմ, մեկ-մեկ։ Հոբի հոթել, չգիտենք ինչ է, The Gold's Gym-ը, արդեն իմացել եմ ինչ է նշանակում, մի վաղ դա էլ չգիտեի։
Կարգին զարգացրեց ինձ Երևանը։ Այն փոստի շենքն է։ Լավ։ Իջնեմ մի քիչ արագ, ինչ-որ շատ հետ ընկանք։ Ինչ հետաքրքիր տեղ է, չա։ Ափսոս, որ սենց տեղերը տրադիցիոն կեղտոտ է։ Այստեղ էլ ինչ-որ ռեկլամա է կպցրած։ Սարյան փողոց։ Այս գոլդ ջիմը ինչ նագլի խցկվել է, չէ՞ այստեղ։ Եվ որ ասում են ռաժուկով մցրել են։ Ես էլ կաղնիներ են իմ ջայլուց։ Այս աստիճանները վարձանում եք կոնդ։ Ես էլ Ալենի ծնողներն ու ընկերներն են կարծում եմ նախաձեռնել։ Բոլորիս Ալենը։ Հացուստամ, որտեղից եկա, հայտնվեցի ստեղ։ Ստեղ մի վաղթ բավականին հաճախ էինք ձուկ վերցնում, պատրաստած, ձկան խորոված։ Հա, ես անունն է ես հիշում, Արքաձուկ, Արաքում, հա, հենա գրածա համարները։ Մի վաղթ շատ մոդնի տեղ էր։ Ահա, եկանք հասանք, ինչ է եղել, որ ավելա մի քիչ հեռու կանգնել, ու այդ հանգիս չէ, Շինանյութ։ Ես էլ Լեո փողոցը, ինչ հետաքրքիր մայթա, չէ՞, վերևով։ Կասարիկա մտանք, չէ՞, մի անգամ կարծեմ։ Այ հեսա, ուղահայաց կանաչապատումը։ Կազարիկան ստեղից էլ ունի, հա, մուտք։ Ստեղ կահույք էր, չէ՞, ոնց որ։ Զուգայր կոնդն է, ընդեղ նստած նարդի են խաղում, ժողովուրդը, լիֆտ, մարկետ։ Այս ահել իստ մարկետը։ Հատել վերևից նայենք անցած ճանապարհը Սարյանից։
ես այդ ուղահայաց կանաչապատումը նարդի խաղացողները չէ, չեն գնացել, ինձ թվաց ստեղ են խաղացել, բայց այ ես նարդիստները ես փողոցում շենքերի թույլատրության տվողների անունը պետքա դնել Լեո փողոցի միամիտ փողասեր բռնաբարիչներ շատ մեղա խայտարակ ես շինությունների համար Նելավ հիմա դեպի Երևանի ես են դավմայի մոտի բնակելինա ես մեկը պտի որ են առաջ պիոներական որ կոչվում էր փողոցը հա հիմա կոչվում է Գետափի Կարծրարկներից մեկն ատեղ երկրորդն էլ չէ կառուցեցին։ Գնացինք ասել երկինքը։ Են էլ դվին հյուրանոցը։ Անդեղ կոշտը։ Սա Բյուզանդի Հուսարյանի խաչմերի քուշենքն է։ Այս մեկն էլ, այս մեկը Թատերական ինստիտուտի դիմացի շենքն է, Ամիրյանի վրա։ Ստեղ էլ ինչեր են սարքել, առանց ինձ տեղյակ պահելու չգիտեմ։ Սարյանից դուրս գանք Մաշտոց պողոտը ասենց խաչմերուկ ես Գրիգոր Լուսավորիչի վրա եմ կանգնած աջից Արգիշտի փողոցն է ձախից Բեյրութի Նասնիկյանի արձանը Արջևում այդ սկա ինչ-որ բաներ չէ վերևը ու բիզնես կենտրոն այլը Ամերիա բանկն ատեղ իսկ ինձանից աջ քաղաքապետարանն է չէ երևում ուստեղից տեքվենք Գրիգոր Լուսավորիչից Արշակունյաց փողոցը Ստեղից էլ թեքվենք դեպի փեթակները մի վաղ դեպի գործարաններն էր չէ Ձարաները քիչ էր, մի հատ էլ նայեք աչի վրա են ասենց կառուցել։ Հանրածախ, մեծածախ, առևտրի գոտի։ Հետո կլինի փեթակը։ Արդեն կամաց-կամաց մոռանում եմ ստեղ ինչ գործարաներ թեթակի տեղը աչի վրա էլ Փարիզի հետևը
Սուրմալունը։ Մի խոսքով սա առևտրի կվարտալ է, էլի։ Այս փողոցը Քրիստափորի պետք որ լինի։ Այս Խաչմերուկը Սևանի փողոցի հետ է։ Ստեղից մտնենք Տիգրան մեծ։ Կամուրջը ընդեղ ձախի վրա են մոլը ինչ-որ կառույցը կանգնել աչքիս այս մասերն էր էլի որ խոսում էինք Երևանը պահպանվել է ստեղ Սասնցի Դավիթ հրապարակը անցնենք այստեղ կանգնենք Ես է հրապարակը չեմ անում Երևում է մի բան Ուսա արդեն Արցախի փողոցն է Կարանից հետո Տիգրան Մեծը դառնում է Արցախի։ Ու հասանք Ստրեջ Խաչմերուկը, որտև դեպի աջ երրորդ մաս է գնում։ Կայարանը երրորդ մասի հետ հանդիպում է։ Մենք ուղիղ շարնակենք Ռոստովյան փողոցը կտրեցինք ուստեղից կթեքվենք Երևանի փողոցը Եթե չեմ սխալվում Գնանք Երևան կարող ա սխալվում Չէ ճիշտ է թանգարան Երևանից Այստեղ էլ նայեք ինչ բարձրահարկ են կառուցել կառուցում են Երևանի նահանգին պասիվ էր Չնայած աչի վրա մի անգամ մտանք չէ՞ թաղամասը առանձնատների Այսա Երևանի մոլն էլ անցնենք այս սպիտակ շենքն է ձախի վրայի ու նախկին Դիմիտրովով գնանք հիմա կոչվում ազատամարտիկների Երևանցիները գնացին Ձեր ճանապարհ եղավ ազատամարտիկների փողոց Ես էլ դպրոցը որի տարածքը բավականին մանրամասն նկարել ենք յասամաններ կային Սա կարծեմ 21 փողոցներ նոր արեշի նսել են փոքր այգին նսել ոնց որ թե նախկին կինոթատրոն թե կուլտուրայի տուն փոքր այգին մնաց մեջքի սուղությամբ
Սա նոր Արեշի 7-րդ փողոցն է։ Են ծառերը դուրս եկավ, ասի մի հատ ցած գնանք, լտենանք։ Ուր ենք գնելու։ Այնչ լավ երեխեք են։ Մաքրում են տունը։ Ստեղել են մաքրում։ Դա հանդարտ տեղ է, չէ՞։ Մենակ ենա, որ չգիտեմ ուր եմ ընկնելու վերջը։ Գնանք իմանանք էլի։ Այսինքն ասեցին մինչև վերջը լավ գնա։ Հետո ձախ կմնաս, այս ինչ առանձնատուն էր։ Այս ինչ առանձնատունը, ինձ թվում է կառուցողը ստեղի բնակիչ է, հետո արտասահմանում ասենք խարը ստացել է, ու եկել է իր թաղերում, ասես մի հատ տուն է կառուցել։ Հասանք մինչև վերջ, ստեղից ասեցին ձախ կանեք, ու դուրս կգաք Դավիթ բեկ փողոց, բայց ես ինչ փողոց եմ թեքվում, բես պանյաճը։ Հա, գորալով բանով հարցրեցի, նու Բարաշենի փողոց, ժողովուրդ, հա, հենց աղիկների փողոցն է, պաստորեն, մեջքի ուղությամբ մնաց, ինչը մնաց դե ասեք, Տոխմախի գերեզմանը, կենտրոնական մուտքը, նա ինչ հետաքի դուրս եկա, լավ էր, եկեք որ ընկել ենք ստեղ, մի հատ ուղիղ գնանք էլի Վարդևարի այգին, հա, դիպնենք, սյո ուղիղ ենք գնում, Դավիթ բեկ փողոցը կտրեցինք, ես ինչ ագրած, Արգիշտի լիչ, այս փողոցը հիմա որ կտրում ենք արդեն գիտեմ, Կուստո, Ժակ Իվ, հիշում եք չէ, ներխուժեցինք Գարեջուր, այսենց, բայց գիտեք ինչ մտքովս անցավ, սաղ է տեսորվա տղան էր են հյուրանոցը շուների, որ հարցրեց աղի լճերը դուք եք նկարել, այստեղ սենց Գարեջուրը, եկա տղեքին ասեցի, պամիդոր վարունգով սալատ կտակ, պանիրի հետ միասին, հետ իմ ամենասիրած բաննա, ոչխարի պանիր, ասեցին ունենք, հարցնեմ աղի լճեր ստեղից ոնց կարամ գնամ տոչնի, գնացել եմ, բայց իհարկե բան չեմ հիշում, արագ ուտեմ գնանք ընդեղ, մինչև մուտն ընկնելը, եթե հանկարծ արագ ուտել չստացվես չեն գնալու, այնտեղ մնաց Կուստոյի փողոցը, ես կողմ եկա, որ լիճը լավ էր է, են էլ Սարի թաղն, հա, հետաքիրը, Սալվի իմ ստնից, ես լիճը Երևան, հա, Սալվի ջան ողջույն, Սաշային էլ իհարկե ողջույն, էլ իմ Գարեջուրը ընդեղ մնաց, չէ, Գարեջուր չեմ խմի, ինչ-որ հավես չկա,
Այսած հայր օբյեկտներից բողոքում եմ, բայց հետո լավ էլ օգտվում եմ, չէ՞։ Ահա, աչքիս պատրաստ է, մատուցողը դուրս եկավ, տեսավ նկարում եմ, ներս մտավ։ Ահա, ես հետևի մասում սենց բեսեդկի կային, ցենտրը նստեմ, հեսա կբերի մեր տղան։ Ես օբյեկտի անունն է, ես ու սենց հայկական պորչան ես, պատկերացնեք, ես մի օդին այսքան ուտի հանկարծ, ու այ սենց կտոր պանիր պետի ուտեմ ես իրանց կարծիքով, պանիրը լավ եղավ, հետը ստանելու եմ, գնացինք։ Է, Արմեն ջան, բարի անխրժեք, ինչ հավես տեղա։ Լավաշը լավն էր, պամիդորը լավն էր, վարունգը չէ, վարունգը ես տարի ընդհանրապես արդեն չեմ ուտում համարը վարունգ, զմերուկի նման ադարը, պանիրը հոյակապ, ես կանը տանելու եմ հետը սաստատ, ոկվանքա էր, հաշիվը ուզում, ժամը վեցը դարավ, ես բայդարկեն ես լավ արագ գնում էր, սրա համար ես կան եկա ես տարածքը, որ նկարեմ, են էլ կանգնեց, գնացինք, մատուցողը բացատրեց ոնց եմ շարժվում, ընդեղ արդեն պտի հարցնեմ, շատ համովքեր ասեմ ձեզ, սաղ ոտից գլուխ 4,500 նստեց, մատուցողը շատ լավ տղա էր, մի խոսքով եթե հայկական պանիր սիրում եք, ոչխարի, Հայաստանին մոտիկ մնացեք, ես հասկանում եմ լոսում խանութում կարաս առնես, բայց ամեն հանգարծակի օբյեկտում իհարկե չես հանդիպի այդ որակի պանիր, ինչ լավ տեղա։ Գնացինք, Ալեքսը ասեց այս փողոցով գնա, հետո արդեն պետի հարցնես, տեղիս չեմ կարա նկարագրեմ, մենց որ այս փողոցով գնանք, հելը որ Սենեկային հիշեցի, իշմ եք Սենեկային, եթե չեմ սխալվում, մակեդոնացու ուսուցիչն էր, ասմ էր, «Սյո շտո չիլավեկու նուժնը նախոդիցը ռյադըմ, պատեիմ մի իզա իզլիշկվ», հիմա սկսեմ թարգմանությում զբաղվել, ամեն ինչ ինչ-որ մարդուն պետքա, կողքնա, իսկ կրտնում ենք մենք ավելորդությունների համար, հիմա ես իմ հացպան իր պամիդորն էր, շատ լավ էր, իդեպ ասեմ, մերոնցից Զարան մի հատ շատ նման կոմենտ էր գրել, որ ամենակարևոր բանը մարդու համար գեղեցկությունը, միշտ գլխի վերևն է, երկինքը, աչկերդ բարձրացնում ես, ու դե Զարան նենց էր գրել, ես չեմ կարա կրկնեմ, բոլոր այդ ամպերի գեղեցիկ երանգները նկարագրել էր, կարողա՞ս ենց խաշմերուկից պտի գնանք հայր, եկեք ես աղջկան նա դարձնեմ, աղի լճեր ո՞նց ա պետք, սենց, հա, տեսակ, ժամանակին
Ուրեմն առաջի խաչմերուկից ձախ։ Անցորդը դեղաձև էր, հա, խաչմերուկը։ Ահա։ Զարայի խելքին։ Հավինատխուրը, որ մի անգամ Զարային հիշացրեցի, ասում եմ այդ ֆանտաստիկ կոմենտը։ Ասես չեմ հիշում, Արմեն։ Ափսոս։ Բայց ես կարծեմ մի տեղ պահել եմ այդ կոմենտը։ Ինչ հետաքրքիր տուն աստեղ։ Հետո ինչ-որ դարպա։ Սա Ու են կոմպտի գնայինք, այլ այս երեխեքին հարցնենք, այս մեկը շատ փոքր է, այնտեղ շատ են երեխեքը։ Երեխեք ջան, աղի լճեր ոնց գնամ։ Ձախ։ Մի կելիքը բարձրացեք։ Ապրեք, շնորհակալություն։ Մարդուն առանց մարդկանց ինչքան դժվար է, չէ՞, քաղաքում։ Ահա, շնշներով շրջապատված, ասես ձախ։ Աստորեն են հյուրանոցի շների տղան պրովոկատոր էր։ Հենա մեքենաներ ընդեղ են կանգնած գնամ մոտները։ Վայ հեսա լիճը։ Չհասկացա հենց ես, հա։ Նախեն մեքենաները ընդեղ չէ գնամ ընդեղ, որտև լճերը եթե հիշում եք երկու հատ էին։ Մեկը աղի էր, իսկ մյուսը Սուպեր աղեր։ Ես էլ լողանալ սիրողները։ Արդեն հագնվում գնում են։ Ուրեմն տղաները ասեցին։ Ահա, Սախ Շվարցենեգերից սկսեցին խոսալ։ Ես ասեցի, եթե Շվարցենեգերի ֆիգուրան էլ ներկնկարեի։ Համարը։ Մի քիչ սպասենք, կարող է։ Ճիշտ է, այ մարդ, մարդ պետք է իր տեսակը ելնի։ Ում ապես Շվարցենեգերի նման։ Ժողովուրդ ջան, ասեցին ստեղ համեմատաբար տաք, հա։ Ես եղանակին ասում եմ, եկում եմ լողանալու, դրանք գիտեն, թե ես ժամերով լողանում եմ, ար ասում եմ 10 րոպե մտնում եմ ջրի։ Հա, 10 րոպե մտնում դուրս եք գալի։ Հա։ Մոտավորապես քանի աստիճան կլինի ջուրը։ Ջուրը 18-20։ Այ, 18 ցուրտ է, տեղեք։ Հա։ Չի, բայց տակը մի քիչ շատ է։ Հա, դեպի խորքը տաք է, իսկ մակերեսին ավելի սառն է, էլի։ Սա այն ոչ շատ աղին է։ Ինչ է, Ռուսաստանում ձուն է։ Ռուսաստանում ձուն է։ Արախետի երկիրա, որ ապրում են։ Ասի, այսօր մեր մոտ 20, ասել են 25, բայց Բայց 21 է։ 22, հա։ Մինչև 22 հասնում է մեր մոտ։ Մոսկվայում ասեցին ձուն է եկել։ Այ այս մյուսը սոսկալի աղի է, բայց ստեղ տղաները ասեցին շատ սառն է, քանի որ սա սաղր է, ինքը սառում է, ստեղ արդեն ոչ մեկը չի ուզում լողանա։ Այնտեղ էլ են մարդը, որ գնում է, այնտեղ ջուր կա, դուշ է էլի, որ աղը լվանաս, որտև սոսկալի աղի է։ Սենց հայր ջան, ես էլ մեր աղի լճերը
Pastorun sezonu pagvuma. Ve avelur tasel ur şatlav joğur ta. Ve verç. İnstavuma. Esel Schwarzenegger. Ner yerkiri nima yerkiri chika? Ena ejan banu. Ha, nai. Enkan ejana mart amanchuma. Chases ka ejan. Khaugnel popok. Ayo, ayo. Golden khanzolo aisens 250 dirham. Mates ban chi yeghe vochi 93 tavin, vochi 94, vochi 95, vochi 96. Butelok kareli aprel to ayeshe. Ha, es inch khelok kankits gokh martik en havakvel. Տեսակ ինչ կներեք որ ես չեմ գա։ Ես կարող ես աղի լճի ազդեցությունն է։ Բա էտա որ ես մարդիկ սաղ ստե մենք 11 տարիա մենք ստե գալիս ենք։ 11 տարիա գալիս եք, հա։ Բա էտ այն որ սարքել են ես կտրում են ես ենք անում ես ներկում ենք ով անում մենք ենք։ Հա ձեր ուժերով ինչքան կարակ։ Ընկերներով մեր Արտուր Աղաջան Խանջան Արտուրի միջոցով անում ենք։ Փարկաստու։ Փարկաստու։ Ne լավ մնաք, բայց սեզոնը փակվում է, պաստորեն։ Ու ուզում ա ես գալիս եմ։ Ես գարնակոմը պիտի մի հատ զուգարան բերեմ, ընդ դնեմ, որ մարդիկ կողքը չկեղտոտեն։ Այն տեսնում եք զուբիլի արկղերը։ Այո։ Այն արկղով զիբիլն էլ են տանում։ Մենք սա։ Ա, զիբիլը։ Ասֆալտը 3 տարի ա դինում ենք, այս տարի նոր ասֆալտ է ցից։ Այո, այո, ճիշտ ա, ես այն անգամ որ եկա, ստեղ վատն էր ճանապարհը շատ։ Էդ դիմեցիք ուր թաղապետարան։ Թաղապետարան։ Դե դիմում ենք, հետևում ենք, կներես հենց այն չի լինի։ Հա։ Այս զուգարանն ի՞նչ է, այնտեղ կանալիզացիա կա։ Ասմա կոմ բանը, կան բանը, կոմունիկացիոն բան չկա, չեն կարա զուգարան սարքեն։ Մենք կբերենք մի հատ այնտեղ դաշնի զուգարան կդնենք, որ մարդիկ կներես ամառը ստե էլ հնդիկ, էլ ռուս, էլ բորդու ծածկ։ Հա, ես ամառը եկել եմ։ Կներես մենք մեր ձեռով քաթնում դա։ Ենք մենք կռինների մեջ։ Հա, էդ էլ է խնդիր։ Ճիշտ է, հիմա շատ հանդարտ է։ Դա ինքն է խորոված են անում, այ տղաները խորովածի տեղ չի, բայց դե ոչ։ Դու պատկերացնում ես մարդը եկել նստել աստե պիվայա խմ, ասում են տղա ջան, էդի ժամացույց ա ընդեղ։ Կա բանը, ասում հա, ինչ ժամացույց ա։ Բա կներես մենք ընդ ժամացույց ունենք դրած, որ մարդիկ լողանալու ժամը տեսնեն։ Ա, այսինքն շատ չի կարելի մնալ։ Դիմը ընդ ժամացույցը գնացեք նայեք, տոշնի ժամը ցույց է տալիս։ Ընդեղ են ունենք ժամացույց։ Հա։ Ընդեղ են ունենք ժամացույց։ Ընդեղ շոշկալի աղի է, ես մի անգամ եկա Թորանոս հետ մտանք լողանալու։ Դուք ընդեղ եք լողանում։ Ես բոլոր տեղերն եմ լողում։ Հա։ Իսկ որ մասում եք դուք բնակվում։ Ես կենտրոնում, Ռուսիա։ Հա, այնտեղից գալիս եք, հասնում եք, հա։ Ես ոտով եմ գալի, ինձ իրիկ տես տղեկին ասի, իսկ ներեք ես ձեր հետ չեմ գա, կարող ասեմ մի 5 րոպե սպասեք։ Երբեք։ Ես կարող եմ ստանեմ իմիջալուց։ Չէ, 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 ես ինչեմ լողանում եմ, հարկնում եմ նայի, շնը տես կծել անդե ոտս։ Հա, այդ շները, ես տեսա ճանապարհին շներին։ Դիմում ենք գրել, որ իրիկվակոմը գոնե այդ շներին բանան են։ Հա։ Չի կարելի այդ ձևի։ Տղեկի հետ էին շները ճիշտ ասած։ Հա, ժամացույցը չնայեցինք, այ մարդ։ Էնա, էնա, ինչն է։ Ինչն եմ։ Այո, բայց հոսանքը որտեղից եք ճարը։ Ոչ մի դեպքում։ Լարովի է։ Գիշեր ցերեկ ան էներգիայի ճառագայթով, գիշերը ցերեկը նույն ժամը ցույց է տալիս։ Շենս լուրջ ժամացույց է, արևի բանով է աշխատում։ Աշոտնա բերեմ մեր ընկերներից, այն ասենք որ լողանալուց մեկը մյուսին ասում ախպեր մի հատ ընդի ժամն ասա էլի։ Ընդեղ էլ Վարդանն է բերե դրի։ Դե դերում ես, ընկերությունը ուրիշ է էլի։ Բայց կարևորը ես կան նայի ես բետոնով որ սաղ արվել է էսի։ Ես սաղ դուք եք արել տղեկ։ Անպայման, Աղաջանյան Արտուրը։
Աղաջանյան Արտուրը տեղացի է, ստեղ է բնակվում։ Տեղացի է, ֆիզիկ գիտնական տղայա, Մերստեի ղեկավարն է։ Ինքնա կուրերը վճանում։ Համայնք եք հա կազմակերպել, տենց։ Դե կեսն ասում է, էսի ասֆալտեցին, որ սեփականացնեն, հնարավոր չի սեփականացնեն։ Շատ մենք դիմել ենք, սա հանրային բան է, սեփականություն։ Այո։ Էն բուտկի տերն է ուզում, թող իրա բուտկեն սեփականացնի, պատմում է։ Առանց բուտկի էլ յոլա կգնանք։ Ա դե թողը միա, մեկ-մեկ պիվայա ծախում էս անունները։ Գնացի, ձեզ շատ շատ շնորհակալություն։ Ձեր ռեկլամը կարող է այս տարի կրկնակի մարդկանց թիվը ավելացնի։ Ժողովուրդ չգաք, ախմախ տեղ է։ Չէ, չէ։ Այսօր ընդի ասում են։ Էս ի՞նչ է գրած։ Էս մեր կրվող հերոսներից մեկի համար է դրա։ Այո։ Այո։ Են քարե եկանք, վերանորոգեցինք։ Այ էսի վերանորոգեցինք։ Էս մեր այդ հերոս տղայի հիշատակին, էս էլ նորից ստե գրեցինք։ Ընդեղ էլ խաչքար ունենք դրած, էլի կրված տղայա, բերել է իրա ձեռով դրել է։ Էս ինչ է գրած, չեմ կարում կարդամ, արտիստ այստեղ։ Հլը մի ռոպե հեռախոսս հանում։ Ճան։ Երամաս աստիճան, այսինքն։ Էսի է, էլի։ Հա, այս աստիճանի անունն է։ Իտակտակաով 2021 թվական Արտուրին, այս Արտուրը երևի չեմ են դա տվել, մի երկու մեշոտ լսում ես, կներես, մենք այդ տեսակ բան ենք անում էլի, օրինակ ինչ իմաստուն էսի բան ես արել էսի, էսի մեր կրվող տղա էր, հերոս տղա էր, ջարդել էին, էս եկան գրեցինք էս հերոսին։ Ստեղ էլ ա գրած։ Բա ոնց, էսի մեր հերոս տղայա, մահացած տղայա, իր ախպերն ա բերել։ Ռեմբոյի կոմից ա։ Ռեմբոն ա։ Մեր Ղարաբաղի Արցախի հերոսներից է։ Հետախուզական դիպուկահար։ Հա, հա, Ռեմբո, Ռեմբոյի 99 թվականին մահացել է, 64 թվականին ծնված։ Էսի մենք բերինք նորից վերականգնեցինք։ Լավ, էս մեկը մի քիչ հանելուկային մնաց, բայց դե Արտուրը որ արել է, ուրեմն այնտեղ խաչա բերել, խաչա դրել, դրել են։ Այսի, եկել, եկել, եկել։ Հա, էլի, ճիշտ ես ասում, եկել, եկել են։ Ես հող եմ բերել, լցրել մի քանի տարի։ Էդ ոնց ես բերել, ոտով։ Ես կանաչապատում եմ ավտոյով, մեշոկով։ Ավտոյով եք։ Չէ, չէ։ Բա ոնց եք հողը բերել, չեմ հասկանում։ Հիմնարկից ասում եմ, ումի ինչ ասում եմ, ընդի լսում են հիմնարկ։ Հա։ Որ հիմնարկն է։ Կանաչապատում, Երևան քաղաքի կանաչ։ Այո։ Այս արդեն լուրջ է։ Այսի էդ Տաուշի այդ հերոս տղան էր, մահացած իր ախպերը բան արե, իր կոմից էս խաչքարը։ Այո։ Աղի լճին։ Աղի լիճ։ Անվախներ, ջոկատից։ Հա, ջոկատը տնց էր, հա, կոչվում։ Նարեկից։ Այո։ Դե գալի լողանում բան են անում, ամեն մեկը մի բան ասում է, բայց տեսի տարիներով ենք արել էս բետոնա բան, իսկ ընդե գիտեք, որ աղի ջուր ունենք, որ ինգալացիա են անում մաքուր ջուր։ Այդ նոր եք արել, ես նոր եք արել, չկար։ Այս տարի ենք արել։ Բա որտեղից եք անում այդ ջուրը։ Ես ակետան էտի կարակ անջատեք, կամ էլ մի անջատեք։ Ես մինչև գնալը կանջատեմ, բայց ընդեղ անպայման կմիացնեմ։ Այդ տրուման ես գորդի տեղից դրել եմ ուզիս, 10 կիլոմետր բերել եմ։ Դե լավ էլ է։ Գլուխ եմ գովում։ Հա, չեք վերել, ուղղակի գլուխ եք գովում։ Ել սենց լավ գիտ որտեղից եմ գտնելու։ Ամեն ինչ գիտեք։ Ձեր բախտը էս պահին բերեք։ Մարդ պետք է բախտ ունենա, էլի։ Բյուտները դրել ենք, որ մարդիկ ավտոները չգան սենց։ Հա, խփեն անգնեն մեջը։ Հա, էլի, բուտկայից որ գարեջուր խմեն, կարողա։ Շատ ներեգություն, բայց ձեր անունը չիմացանք։ Ես Գրիգորյան։
Հարություն Գրիգորյան, ես էլ Արմեն Վարդանյան։ Արմեն Վարդան, Արմեն ջան։ Լսում եմ Հարություն ջան։ Որ մեքենաները անշնորհ մարդիկ, քշում են մինչև ընդեղ, հետո էլ զադնի են տալի, չեն կարեմ դուրս գան, արի բրդի էս արա, էսի մենք արել ենք, էսի մանկական ա, ստե ջեցկի ա, ստե մանկական բան ենք արել։ Էս մասը հա, լողանալու երեխեքի համար, սաղրը ա, ստեղ։ Սաղրը ա։ Դա չռիկին ծանոթ եմ, սառը լավ ջուր էր գալի։ Ես չռիկը մեն։ Ոչ աղի։ Գառնակումը ես գործիկ ունեմ, բերում կտրում եմ, ցենք բաթում եմ։ Որտեղ մարդիկ կան, ընդե գալիս են, ծորերը հանում են։ Ահա։ Դա մի հատ է շամպունով լվացում են, տղա ջան, ստեղ սառը ջուր ա, ստեղ դուշը ընդունեցի, դու սարի, ստեղ հերթ ա կանգնում։ Հա։ Համարը։ Դու մնա ստեղ, բոբիկ ես, ես գնամ մի հատ ցույց տամ կամ։ Այս աստեղ, այս ջուրը որտեղից եք ճարել։ Այս ջուրը մեր վերևից է գալիս։ Վերևից ինչ-որ ջուր է գալիս։ Հիմա չեմ կարա մտնեմ տակը, իսկ այդ քո։ Չէ, հլը մի մտի, սուրտ է, այ մարդ ուր ես մտնում։ Հարություն գործ չունես։ Ես համառը մտա սառներ ազիվ դիմացա։ Նաբարը։ Արա գորանում ես, հա։ Բայց մի հատ սրբիչով սրբվեիր գոնե։ Սրբիչով սրբվեիր։ Հարություն, ես պատճառ չդառնամ հիմա։ Չես դառնա։ Չեմ դառնա։ Քամից կա։ Ճիշտ է, այ ճիշտ ասացիր։ Մի րոպե, եկանք ինչ-որ բան էի ստեղ ուզում ցույց տալ։ Են մենք ենք մեր սարերը հիշում ես, ասում եմ դու որ չգայր, ես լողացողը չէի։ Տեսնում եք, մենք ցարկել ենք որ մարդիկ իրանց համար պարկ են, զագար ընդունեն, հա։ Էսի մենք արել ենք, որովհետև մարդիկ գալիս են դամաշնիկով, Վիետնամ կեկով, ընկնում են, այս աստիճանները այս տարի ենք սարքել։ Այս ես պատկերացնում եմ, ես ինչ աշխատանք է տանջալիս այս պայմաններում։ Էս էլ աջուր, էս էլ արդեն խմելու է։ Էսի այն վերևից, որտեղ դոտ չլնի, ես տրուբեկով, հողը տակով, թաղելով վերել ենք ստեղ, որ մարդիկ չելնեին այն վերևները։ Հա, սա աղաջուր է, հա։ Ախ, էս այդ աղաջուրն է, հա։ Սրանով թթու են անում մարդիկ։ Հա, հենց սպրեամոյ, հա, էլ։ Սրանով կլոր տարին պահում են մարդիկ։ Ահա։ Քթերի մեջ բինտով կամ օղում են։ Այո։ Օղում են, էսի շշի մեջը դրեք 2-3 տարի պահեք, մի հատ նսված չի տալ։ Այո։ Էս տեսակ աղաջուր չկա, ես թթու եմ դնում սրանով։ Իմիջալս վանալիչի ջուրն էլ էր տենց, մենք բերեցինք, ոչ մի բան չեղավ, քանի տարի է։ Հարություն ջան, քեզ շատ շատ շնորհակալություն։ Հələ լավ մտածի, կարամ քեզ տանեմ։ Ես է, ես է, ես էլ դե մտա չռիկի տակ էլ չեմ մտնի։ Հա։ Արի սրբվի, նստի տանեմ, այ մարդ, էս մութը ընկավ արդեն։ Ռասիա հասցնում եմ 100%։ Շնորհակալ եմ։ Ես այնտեղ ապրում եմ, Էլի պլազայի դեմն եմ ապրում։ Ահա։ Ես հասկացա, որ դու ընկերությունից հասկացող ու ընկերություն սիրող մարդ ես։ Հիմա որ ասեմ, այս ախտամանները ով է բերել։ Էլի ես եմ բերել։ Հարություն, դե հերիքա գլուխովս, յա։ Լավ եմ անում։ Եթե մեկն ու մեկը հանգարտ բան կլինի, Արտուր ջան, ինձ կներես, քեզ փոխարինում եմ, Աղաջանյան Արտուր։ Խանջան Արտուրին։ Աղաջանյան թե Խանջան։ Խանջան, էս տեսնում եք, էս սաղ տեսնում եք, որ էս տարի են կարել, այն ժամացույցը։ Այո։ Էս տարի է սաղ արվել։ Հիմա ուզում ենք այս տարի միատնդից սենց աստիճան անենք, այն վերևի ջուրը տեսնում եք։ Հա։ Անդրեվի ժամանակ կեղտո ջուրը վերևի։ Հա, հա, գալի լցվում է։ Ուզում եք դեմը առնեք։ Գուցենք։ Այո։ Ուզում ենք վերևի ջուր բերենք միած սենց այն կողմով,
ծառեր տնկենք։ Էդի հետագայ հերանեկարայինա։ Այո։ 10 տարի առաջ որ գայք, ստե աղբանոց էր։ Էսի մենք քիչ-քիչ վերացրեցինք։ Վերացրեցինք։ Դե մարդ Արարածը սենց է էլի։ Կամանց, կամանց լավացնում է ամեն ինչը։ Էդիկա։ Աջան։ Էդիկա տեղ, Արտուր կա, Սետրակ կա, մենք 6-7 հոգիս դե մարդիկ կան, որ ցավում ենք սրա համար։ Որտեվից է կապնված այս լճերի հետ։ 16 տարի է գալիս են։ 11 տարի։ Մենք Բալայան ունենք, մենք Հագոբ ունենք, արդեն 20-ամյա տարի է գալիս են։ Հետո Հագոբը լողի չեմպիոն է, Սևանում գնում է մրցումների։ Յա։ Ասեն են շախմատիստներ կան, այնտեղ կարտոշիկներ կան, որ Ժողովուրդ ջան, ուրեմն սենց, եթե այս լճերը եկաք, այս վիդեոյի շնորհիվ ասենք, մի հատ հետները դնենց բան եք բերում, որ այս մարդկանց պետ գա, օգտակար լինեք այս մարդկանց։ Ո՞նց բան, ներք, Գարնայանը պետք է էսի ներք վես կրես լոներ։ Ահա, մի հատ ներք եք բերում։ Ընդեղ պետք է երկու զիբիլի վետրո դրվի։ Այս ռազիվակեն արդեն չորացել է, պետք է փոխենք։ Զուգարանը մենք ենք դնելու, արդեն Գարնակումը որոշել ենք, որ ընդ քաղաքապետարանը չի կարում։ Շատ լավ կլինի մի հատ զուգարան բերեք հետներդ։ Ոնց է, որ բերեք։ Շնորհակալ եմ, պետք չի։ Ավինյանը խոսքա տվել, որ լուս քաշի, մեկ էլ խմելու ջուր բերի։ Ավինյանը եկել է այստեղ։ Եկել է ոնց թե ընդ։ Հա։ Հա։ Խոստովեց, որ դիշերները ստե լուս բանա։ Իսկ դուք խոստովեցիք, որ իրան կընտրեք։ Չէ։ Արդյուն ջան, դավայ, հակնվի, ես կսպասեմ դրուք։ Մի րոպե։ Հա, հանգիստ։ Մտնեմ դուս գամ։ Պաժալոստը, մտի։ Մի րոպե։ Մի րոպե։ Բայց արդեն մաքրվել է իր այ հարություն։ Կներես, այնի ուրիշ է, այսի ուրիշ է։ Հա, ամեն ջուրը իր տեղ ունի, հա։ Թող էլի։ Մի խանգարի։ Չէ, ամեն մարդ իր ջուր մտնելու դուս գալու տեղ ունի։ Հատուկ տեղ է, ոնց որ դեստե քարեր են, պետք է իմանաս, որ դուս մտնես, որտիս դուս գաս։ Որտիս դուս գաս։ Հարություն, որ թիվ ես, անհամեստ հարց։ Ես 51 թիվ եմ։ Փոքր ես այ մարդ։ Կարող ես մանկապարտեզ ուղարկես։ Ես 50 թիվ եմ։ Ես պետք է քեզ լսեմ։ Դե ուրա չես լսում, ասեցի արդեն բարձաջրվել ես, ասիր քո գործը չի։ Բայց կներես։ Էդ մի րոպե բանա։ Արս չկա, արություն ջան, կատակ եմ անում։ Ահա։ Ոախ, ինչ հավես է։ Դու ստե գիտես ջրի տակը ինչքան տաք է։ Հա, ասեցին տղեկը, որ ներքևը տաք է։ Տաքը։ Իմ ոտերս մոտ 30, կարող է 28-30 լինի։ Ինչ ասում։ Բավո։ Հա, տես տարբերություն, հա։ Շատ, ահա։ Հա։ Սենք կանգնում եմ, տակի տակ ջուրը դուս է գալի։ Հիմա նորից պետք է պարզաջրվեք։ Չէ, չէ, վերջ։ Չէ, կարելի է ասենց։ Վերջ։ Ես տունը գնում եմ, մտնում եմ դուշի տակ։ Պարզա։ Տակ դուշ, հետո սառը։ Արությունի հետ երկար զրուցեցինք, շատ հետաքրքիր մարդ է, այդ մի հատ առանձին հաղորդում է Արությունը որպես Լուսնյակը դուրս եկավ։ Լուսնյակը դուրս եկավ որպես երևույթ։ Վերջապես ոնց որ թե լրիվ հակնվեց, բայց այնքան մութա չեք տենա։ Այն մարդ, ես ցանկանում եմ մարդկանց խելացի լինեն, խելոք լինենք։ Այ, անցանք ցանկությունների։ Այս գեղեցկությունից թող վայելեն։ Այո։ Այս տեսարանը, այս լիճը, այս ամեն ինչը։ Դե Արություն ջան, այնքան մութա ոչ իման չի երևում արդեն։ Տելևիշկան, տելևիշկան։ Տելևիշկան գոնե ցույց տուր, հա։ Գոնե հերոստատեսյունով։ Ամենի ձեզ կհաղորդեմ։ Հայր ջան, լավ մնաք։
միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Հարություն, ո՞նց ես կարծում, հնարավոր է որ մարդ միշտ առողջ լինի։ Կներեք, հայ արունը հոսող է։ Այո, հայ արունը հոսող է։ Դենում եք ինչեր ասում։ Այո, վնաս տալ։ Հայ արունը չի մնում իր տեղում, նա հոսող է։ Դենում եք, չէ՞, Վիգեն Ավետիսը որտեղ հայտնվեց, որտեղից իր ասածները նորից կրկնվեցին։ Արյունը պետք է հոսի։ Լավ մնաք։